PUBG, մենք եկել ենք, ուրիշ հումոր ձեզ բերել ենք։ Օ, PUBG, մենք եկել ենք, սեր ծիծաղ ձեզ բերել ենք։ Դու PUBG-ին մեր կնայես, լավ կոմենտ մեզ կգրես։ Օ, PUBG, մենք եկել ենք, love story ձեզ բերել ենք։ Պատմություններ շատ խառը, աշխատողներ դառը դառը, մատուցող թե բարմեն, հաճախորդ citizen, եթե լավ համոզեն, վերջում իրար գուցե ուզեն, կամ էլ թե չեն ուզի, այդ մասին ձեզ չենք ասի։ Օ, PUBG։ Գնալով էս ամեն ինչը դառնում է ձվով սարքած ստոլեչնի սալատ։ Լավ, հոտ չեմ հատնում։ Հիշում եք, չէ՞, նախորդ դասերից, որ սա պետք է ամուսնանար սրա հետ, բայց սա էշ-էշ գնաց սրա գիրկը։ Կստատի, էշը ուր է, ինչի այսօր դասի չի եկել։ Ախր քեզ քանի անգամ ասեմ, դու ստե խեղդվես, քանի անգամ քեզ ասեմ, դու գնաս սթրվի քո տեղը, վայ։ Սրանից հետո որտեղ նստած եմ, այնտեղ էլ նստեք։ Հավես ունեմ, ոչ էլ։ Բարև ձեզ, ձեր առաքումը։ Շնորհակալություն։ Մի րոպե։ Բա չեք վճարում։ Ինչ վճարեմ։ Կինոների մեջ տեսի, որ բան են պատվիրում, վերցնում են, ասում են շնորհակալություն։ Հա, բայց սա կինո չի։ Է, ախպերս, կյանքը կինո է, մարդիկ դերասան։ Ո՞րն է հոգեպես ավելի մոտիկ, այն թուրը, որ սպանեց դավաճան հորը, եւս մի զարկ տվեք, բանվոր տղեկ։ Բրավո։ Հասկացա, պետք է վճարեմ։ Շնորհակալություն, շատ համով էր։ Բայց դեռ չեք կերել։ Առաջին անգամը չի, որ ուտում եմ։ Շնորհակալ եմ։ Բարի ախորժակ։ Խնդրեմ։ Այդ չգնամ մեր սենյակում ուտեմ։ Ավելի լավ է գնամ խոհանոցում ուտեմ, թող երեխաները չտեսնեն։ Որովհետև երեխաները պետք է չտեսնեն, որ ուսուցիչը սնվում է։ Այդտեղ դե մենք անեք։ Ես ասում էի, որ իրան գործի պետք չի ընդունել։ Սուս։ Հենց առաջին օրվանից էլ զգացել եմ, որ ինքը փողի համար է աշխատում։ Սուս։ Ինչքան գետնի երեսն է, երկու այդքան իր երեսից մենք գետինն ենք մտնում։ Աղջի, դե սուս մնա, էլի բան եմ լսում, ոչ։ Ես հազար անգամ ասացի, անլար ֆոնենդասկոպ վերցրու, որ լավ լսես։ Ու ժամանակի հետ հավասար գնաս։ Ոյ, ինչ եք անում։ Ոյ, չեք թողում մարդ մի հատ դզվի։ Վատ եմ, չեք հասկանում, սուս մնացեք երկու րոպե։ Ագնեսա Վլադիմիրովնա, դուք բժշկի գնացել եք, ստուգվել եք։ Դուք ոնց որ թե կիկաբիձե ունեք։ Աղջի, կիկաբիձե չի, տախիկարդիա է։ Վայ, լավ էլի, դե մի րոպե սուս մնացեք։ Ոյ, ասում վատ եմ, չեք հասկանում։ Լավ բան, Ագնեսա ջան։ Իհարկե կներեք, որ խառնվում եմ, դե իմ գործը չի, բայց դե ճնշում չափելն էլ չէ, իմ գործը չի։ Ուղղակի, ինչի տենց վատացաք, որ Մարկը նվեր բերեց, տե, Միթիքային, հմ։ Հենց ասում Միթիքա, ինքն էլ է էլի Միթիքա։ Աղջի, ես Միթիքա չեմ, ես ամոթի թիքա եմ։ Դուք բոլորդ գնում եք, մնում եմ վերջում ես։ Լավ, մի րոպե հանգստացեք։ Նենց չի, ես վատացել եմ Մարկի պատճառով։ Ազատ տղա է, ինչ ուզում է թող անի։ Անուշիկն էլ ազատ աղջիկ է։ Ես վատ եմ, որովհետև այսօր փաբում շատ օդ է։ Ասում տոթ է։ Գնացեք օդ շնչեմ։ Գնում ենք, Ագնես, տոտը։ Չի կարողանում խոսալ։ Բաց ա, մտեք։ Բարև, Ալեք։ Բարի ախորժակ։ Բարև, Մայք ջան։ Էս զոնկաչդ քեզի շատ-շատ ա սիրում։ Բայց պետք է հիմա հասկանանք, որ զոնկաչդ ա սիրում։ Անուշիկի մաման, թե Ագնեսայի մաման։ Ես արդեն վստահ եմ, որ Անուշիկի մաման։ Նայի, եթե դու նախընտրում ես Անուշիկի մամային, Ջոն այնտեղ իմ մամային կսպանի։ Արի, արի, արի մի կտոր հետս բան կեր։ Կարող է իմ ու քո վերջին նախաճաշն է, ավելի ճիշտ խորհրդավոր նախաճաշը։ Հա, բայց ես ինչ մեղավոր եմ, որ Անուշիկին եմ սիրում։ Լավ, մոտիկ։ Հələ բայ։ Ինչ ես անում։ Պոետ եմ չափում։ Ջոնն է զանգում։ Ես ասելու եմ դրա չափսերը մի հատ նայեք, որ այդ դրա չափսերով փոս փորեմ։ Հələ որ դե ինչ անես։ Ջոն ջան, բարի օր ախպերս։ Մի րոպե, ես հիմա ստեղյան լրիվ կբացատրեմ, ցավդ տամ։ Մարկ, չես ամաչում։ Որ էս տղան էդ օվկիանոսի էն կողմ բան ա խնդրում, դու դա չես անում, հələ հակառակը, Արաքսի ափից այս կողմ դու ուրիշ աղջիկա ես սիրահետում, նվերներ անում, չես ուզում Ագնեսայի հետ ամուսնանաս։ Ո՞վ, ես։ Հələ մոտիկ արի։ Ջոն ջան, խոսքով բացատրե, էլի ցավդ տանեմ։ Օջախում ենք։ Լավ, ախպեր ջան։ Մի խոսքով բացատրում եմ։ Այսի տենում ես։ Երեկ էս միսը ինձ ասում էր. «Մի արա, մի արա, մի արա, ախ, ախ, մու, մու»։ Ասացս ինչ ա, որ եթե այսօր չեք զագսավորվում, նա ինչ ա ալնելու վիճակդ։ Ջոն ջան, բայց ես։ Ջոն ջան, տեսար, մարդը ասեց ես։ Դե ձեր Ամերիկայի լեզվով էդ նշանակում է հա, էլի։ Հենց որ ախպերս, ամեն ինչ ասում է պա պլանում։ Այսօր իրանք զագսավորվեն, վաղը ամենաուշը մյուս օրը ես քեզ էդ զագսի ֆոտոներն ու վիդեոները կուղարկեմ։ Ապրեք։ Դե հիմա ասա, տնեմ ինձ ինչքան ես սիրում։ Արա չէ, մի րոպե լը։ Սա խառնեցի, որ մեկիդ ինչ պտի ասեի արդեն։ Ջոն ջան, մաման ոնց ա։ Ջոնո ջան, լանգետի միսը հենց վերջացնես, արի տոլմեն փաթաթի։ Ալա, լալա, Սեքո տունղվա, եկեք ստեղ հələ։ Երկու հատ լավ նորություն ունեմ։ Որից սկսեմ։ Լավից։ Ուրեմն առաջինը, այսօր Անուշիկին ազատ օրն է։ Ի։ Ձեզ թեյավճար շատ կնա։ Երկրորդը, Անուշիկը չկա, բայց մեզ հետ է Ատմարծինայի գետնանուշիկը։ Հələ մի հատ համտես արեք, սիրտս ընկնի տեղը։ Ուրեմն նայեք, այսօր ինչ եք անում, շատ ուշադիր եք լինում, այսօր փաբում նշան դրեք կա։ Ո՞վ այստեղ նշան դրեք անում։ Ես օրինակ իմ ոչ մի նշան դրեք, սա այստեղ չեմ արել։ Աղջի, հա ճիշտ ա։ Էս վերջի 2 ամսվա նշան դրեքդ ռեստորանում չէ՞ արեցիր։ Բայց նա հանգստացեք։ Այսօր շեֆն ա նշան։ Ո՞ւմ հետ։ Այն Citizen տղու հետ են։ Ամեն այսօր զագսավորվելու են։ Ոնց։ Եթե զագսավորվեն, Ագնեսը գնում է Ամերիկա, ու մենք մնում ենք առանց շեֆ, երբ ուզենք կգանք գործի։ Նա հանգստացեք։ Ու այդ ժամանակ փաբը կունենա նոր շեֆ։ Գոռ։ Ասա, Վարդանյան ջան։ Ապեր, որ երկու հատ քեզանից լիներ ու մի հատ օձ, ի՞նչ կլիներ։ Գոռգոռոց։ Ապրես։ Վարդանյան։ Ասա, Գոռ ջան։ Որ 13 հատ մեր մատուցող լալայից լիներ, էս ինչպես, էս ոնց եղավ, ի՞նչ կլիներ։ Լա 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 լա, լա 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 լա, լա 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 լա։ Էս ինչպես, էս ոնց անցան, ոնց եկան, հեռացան օրերը դպրոցական, պայուսակ, նստարան։ Վարդանյան։ սպասարկություն։ Ապեր ինձ ես ասում, բայց դու լրիվ խելք ես։ Ինչ ենք մենք էս գործում, չեմ հասկանում։ Արա, ինձ այն ժամանակը առաջարկեցին էլի, արա, ոնց չհամաձայնվեցի։ Ինչ են առաջարկել։ Գորիսի մեղր։ Ջեկի Չան, էս նշանդրեքի եք պատրաստվում։ Ինչ նշանդրեք։ Ոնց չգիտեք։ Այսօր Մարկն ու Ագնեսը նշանվում են։ Նենց որ ոչ մեկին ներս չթողաք։ Զույգով կլինի, կենթով կլինի, հրով կլինի, սրով կլինի։ Պիտի չթողեք ոչ մեկին վաղ թե ուշ։ Հասկացանք։ Ալեք ջան, պարզ բացատրեցիր, հասկացանք։ Ապրես։ Հələ մի րոպե, էս ուր, չի կարելի։ Որ չի կարելի։ Ալեքը ասել է մարդ չթողեք։ Ես Ալեքն եմ։ Բա դու ով ես։ Բա դու ով ես։ Բա դու ով ես։ Ես Ագնեսն եմ։ Ա, կներես, շեֆ ջան, չճանաչեցինք։ Շնորհավորում ենք։ Տարեսի ձեզ։ Oh, PUBG. Ագնես, երեկ դու ինձ սխալ ես հասկացել։ Նայ։ Լսի, կարող է գիտես ես քո համար փոքր երեխա եմ։ Էս ինչ մանկական բաներ ես եկել ասում։ Մանկական կլիներ, եթե ես ասեի, Երեկ ես քո համար էի էդ նվերը բերել, բայց ոտքս հոլովեց, գնացի աջ ու պատահական տվեցի Անուշիկին։ Բայց քանի որ ես չեմ կարող այդ նվերը հետ վերցնեմ, որովհետև ամոթ է, ես քո համար ուրիշ նվեր ունեմ։ Էս քեզ։ Վախ, կյանքս, ապրես։ Ես տենց էլ գիտեի, որ այս սենց մի բան լինելու է։ Ես վստահ էի, ես մենակ իմ մեռնելու օրը չգիտեմ։ Ասեք, նորմալ չի էլի, որ մարդը ցերեկը գա, երեխու անունը որոշեք ձեր ապագա, հետո տանի նվերը տա ուրիշին։ Ես ոչ եմ տեսել, ես դե որի գրկեմ։ Օխ։ Լավ, լսի, այ բան եմ ասում, լսի։ Նայ, ես որոշել եմ, որ երբ որ ես էլ Ջոնի հետ ընդհանրապես կապ չունենամ ու իրա փողերը արդեն մերը լինի, իրար հետ գնանք Նոր Զելանդիա հանգստանալու։ Բա ինչի Նոր Զելանդիա։ Դե քանի նորա գնանք տենանք։ Ագնես, լավա չես ասում, որոշել եմ գնանք Նոր Հաճըն հանգստանանք։ Ոայ մեռա ես, այ տիպ։ Լավ, ժամանակ չունենք, լսի։ Այսօր մեր նշանդրեքն է։ Պետք է շատ ճոխ տեսք ունենանք։ Հենց որ ես գնում եմ սալոն պատրաստվելու, դու էլ խնդրում եմ, էլի գնա բոլոր գործերդ արա, որ հանգիստ տժանք։ Գնաց։ Սիրահարվածի տառապանքը նետվում է ջուրը, երբ վայելում է այս սառը գարեջուրը։ Քեզ չունեմ, Բարմեն, փողս քարտինա։ Բացիր, ես ուտեմ գետնանուշ օտ մարտինա։ Պենալ չխփեց Ռոբերտո Բաջոն։ Շատ լավ ճաշակ ունես։ Օհ, դու Բաջո։ Կարծես իմ հասցեին ծաղրանք լսեցի։ Քավ լեցի։ Մի թեթև էլ ես հանգավորեցի։ Օ, դու Բանջո, քեզ չեմ ասել ինձ էլ չգրես։ Բայց չեմ գրել, եկել եմ։ Լսի, մոռացի ինձ։ Չեմ կարող։ Զգացմունքդ դաջվել է իմ սրտի մեջ։ Չի կարող այն կտրել և ոչ մի սփխեջ։ Դու չես հասկանում, որ իմ ու քո մեջ ոչինչ չի կարող լինել։ Գնա ստեղից, թե չէ տղեքին կասեմ դուրս կհանեն։ Ոչ։ Իմ աղջիկ, հլը մի րոպե։ Էս տղեն գործով ա եկել ստեղ։ Այսօր ստեղ առիթ կա ու այդ առիթի հետ համադան ա։ Բարմուշ, կույր չեմ, տեսնում եմ ոնց ես աչքով տալիս։ Ալա ջան, ախր ձեզ նախանձում եմ, դրա համար էլ աչքով եմ տալիս։ Ձեռ ես առնում։ Հազիվ նորմալ տղա ա եկել հետևիցդ։ Զարգացած, կարդացած, կրթված։ Բա ի՞նչ էիր ուզում։ Մի հատ սև նիվով տղա էիր ուզում, որ մեջը ա, պ, չ, պ, չեն զլաց, իրար հետ մրցանակ կանյաշնի դեմը կանգնեք, նայեք երեկոյան Երևանին, Երևանն ամոթից երես թեքեր, հա։ Էդ ես ուզում։ Դες իրա ի՞նչն է նորմալ, արդեն մենակ անունն ա ծիծաղալու, ես ոնց իրան հավանեմ։ Օ, ոչ, ոչ, մի անհանգստացի։ Իրականում Օտուբանջոն իմ գրական կեղծանունն է, իսկ անձնագրով իմ անունը շատ ավելի պարզ, հասարակ հայեցի անուն է՝ Գարֆինքյուլ։ Չէ, ցավը տանեմ։ Ավելի լավ է Օտուբանջո։ Չի ուզում։ Սակայն դա ինձ քիչ է հուզում։ Դեռ կտեսնենք վերջում ով է ում հետևից Հազում։ Վազում։ Լավ, բա հիմա ի՞նչ անեմ։ Ո՞նց դուրս գամ ես այս ամեն ինչի տակից։ Դարձել եմ սերիալի մեջի սիրահարված տղա։ Արդեն մտքիս ձայնն ա բարձր լսվում։ Ինձ օգնություն ա պետք։ Բարև, Մարկ, ո՞նց ես։ Բարև, գեղեցկուհի։ Լավ։ Անուշիկ, քո մամային իմ նման փեսա պետք չի։ Մարկ, ուղիղ 25 տարի առաջ պապան նույն հումորի միջոցով էր ծանոթացել մամայիս հետ։ Էլի հիներ։ Լավ, մյուս անգամ որոշել եմ ինչ կանեմ։ Հրապարակի ժամի տակ կանգնած ժամ կհարցնեմ քեզանից։ Իսկ դու հույս ունես, որ մենք էլի ենք հանդիպելու։ Ես հույս ունեմ, որ մենք հաճախ ենք հանդիպելու։ Իսկ քո Ագնեսի հույսերը համընկնում են։ Դե համընկնում են, համ էլ բարձրանում են։ Անուշիկ, լավ, արի ասեմ էլի ինչի համար եմ քեզ կանչել։ Անուշիկ, ես քեզ, դե ասա էլի, օվկիանոսը կտրել անցել ես, եկել ես ստեղ, գցել ես քո երազած աղջկան, ինչի՞ չես խոսում։ Էս ինչի լուռ մնաց։ Դե ասա, մեր մեջի տղեն դու ես, դու պետք է ասես, որ սիրում ես։ Ընկերուհի, մի րոպե սպասեք էլի, հեսա կասի, տրամադրվում ա, մի շեղեք։ Կարող ա Ագնեսից ա վախենում։ Չէ, չի վախենում, շփոթված ա, նա կյանքում այս բառերը ոչ ոքի չի ասել։ Արա դե անցած տարի պետք է եկամտահարկի օրենքով տուն վերցներ էլի։ Սրանք ինչ են կանգնել իրար երեսին նայում։ Արա դե պաչեք, պսակվեք, գնացեք էլի։ Լսի, մի խառնվի հա մեր խոսակցությանը, սա մեր ներքին ձայնն ա։ Վերջապես կասես, ինչ էիր ուզում ասեիր։ Ես ուզում եմ դու իմ կյանքում այն աղջիկը լինես, որ ամեն իրիկուն զանգի ինձ ասի, կյանքս գալուց հաց կբերես հետդ։ Ուզում եմ դու այն աղջիկը լինես, որ տղեքով հավաքված լինենք բլոտ խաղալուց, անընդհատ զանգես, ասեմ տղեկ մի րոպե հանգարց կֆուր չտակ կնիկս ա զանգում։ Ուզում եմ լինես այն աղջիկը, որ ամեն առավոտ ասեմ Նասկուս։ Լավ, հասկացա։ Բա Ագնեսը։ Ես Ագնեսին չեմ սիրում։ Մեր կապը ձևական ա։ Ես քեզանից ընդամենը խնդրում եմ մի ամիս, ու ես ամեն ինչ կկարգավորեմ։ Իսկ փաբում մենք կլինենք հաճախորդ ու մատուցողուհի։ Իսկ դրսում... Իսկ դրսում ի՞նչ։ Դե դրսում ի՞նչ, դրսում ցուրտ ա, արի մի տեղ նստենք։ Աղջի, խնձորի կողքով ա գրեյփրուտ դնում։ Այդ դառը համը կկպրի։ Ես էլ ասում եմ, ինչի եմ դառնացել։ Դե մեր միջի գրեյփրուտը դու ես։ Նշան ես մեր միջի կառալյոկը դառնամ ու հենց հիմա խեղդեմ քեզ։ Նենց չանես, քեզ դնեմ սառնարանը, 3 ամիս ոչ ոք չկպնի, հետո էլ մնաս ու բորբոսնես։ Աղջիկներ, մարդ գուրա։ Ալեք, չտեսի նման վրա մի տուր, հյուրերը կգան կգնան, նոր կուտես։ Մեր փեսա Մարկը կարող ա Անուշիկը փախցրել ա։ Լեզուն, լեզուն։ Եկեք զանգեմ։ Ալո։ Մարկ ջան, բարև։ Ալեքն ա։ Ալեքը։ Լավ ես։ Ամեն ինչ լավ ա։ Դրամը լավ ա, ախպերս։ Տնեցիկին զանգել ես։ Ապրես, ապրես։ Մի հատ էլ զանգի, րոպե չունեմ, ախպերս։ Եկա զանգի։ Ալո։ Ո՞վ ա։ Ո՞վ։ Ինչ մարդ։ Ա, Մարկ ջան, դու ես։ Լավ ես, ախպերս։ Ինչ կա, չկա։ Այ ախպեր, բա ուր ա չէ զանգը, մեռնեմ կյանքից, մի ժամ ա քեզ ենք սպասում։ Էն զագսի կնիկը շուտով գալու ա։ Լսիր, ախպերս, քեզ տաքսի դա, չէ՞։ ով PUBG։ Խնամիները ինչքան է, 12, 17, Արամ, հա, հերիք մի կպի բա։ Արուշ, տեղը տեղին կազմակերպել ես։ Ամեն ինչ պատրաստ է, շեֆ ջան։ Ֆուրշետը կա, խմիչքը կա, կոնֆետը կա, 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 կա։ Ապրես։ Ալեք, բա դու ամեն ինչ արել ես։ Ամեն ինչ կանեմ, քո ցավը տանեմ, Ագնես, քեզ գիրկս կառնեմ, սիրեմ, փայ, փայ։ Հանգստացի, լրջացի, տղա ջան։ Ամեն ինչ կանեմ, քո ցավը տանեմ, Ագնես, քեզ Կյանքս եկավ։ Այս հենց բնական պետք է խաղանք, որ բոլորը հավատան իրար սիրում ենք։ Հազար աչք ա նայում, հազար ականջ ա լսում, համ էլ ԶԱԳՍ-ի կինն էլ ա գալու։ Գիտեմ, կյանքս։ Այս էլ մատանի։ Էս դու ես առել։ Էս էլ, էս մատանի մոտ կարամ առնեմ։ Դու ես առել։ Դե Նորագավիթի գազի զապավկի մոտի խվատայք են հանել։ Այդ մատանի ֆիկտիվ պետք է, ֆիկտիվ դու թող գնա։ Հա ԶԱԳՍ-ը։ Այ ԶԱԳՍ-ը լրիվ իրական է։ Արա, բայց դասիկը մի ուշանում ա դա։ Դե պիտի զանգեք։ Ես ԶԱԳՍ-ի աշխատողն եմ, ոնց թե ինչ չեք թողնում։ Մենք էլ Ագնեսի աշխատողներն ենք, անուն տալով չեք վախացնի։ Ինձ պետք է դիմավորեին։ Եթե ուզում ես քեզ դիմավորեն, գնա ծառայության, 5-ի հոկտեմբերյան, լավ ախպեր կա, կասեն կդիմավորի քեզ։ Լավ հոգնեցրիք հա արդեն, ով ա ամուսնանում։ Որ ասեմ մենք կհավատաք։ Հիմա ես բատան ենք լսում, որ այո, կհավատամ։ Տղեկ, մի բան հարցնեմ, կարող ա դուք գիժեք։ Հա։ Անուշիկ, բարև, որտեղ ես։ Գիտեմ, որ այսօր ազատ օրդ ա։ Զանգել եմ ասեմ, եթե ազատ օրդ ազատ ես, քեզ հրավիրում եմ փաբ։ Այսօր բոլորով հավաքվում ենք, անակնկալ ա, չեմ կարա ասեմ ինչ ենք անում։ Լավ, կսպասեմ։ Արի, արի, արի մի օր էլ ես քեզ մի բան մատուցեմ, նենց անակնկալ մատուցեմ։ Ջոնն ա զանգում, քարացեք, չշարժվեք։ Hello, my honey։ Օրա, honey ասեցիր, հիշեցի։ Տղեկ, մի հատ այդ պարտապանին դուխովկից հանեք։ Ինչ կա, ուր եք հասել։ Կյանքս, դե հենց հիմա պատրաստվում եմ նշանվեմ, որ գամ քո հետ ամուսնանամ։ Բայց ոնց որ շատ ես, հա, սիր ունեցել։ Չէ, կյանքս, հաստատ դու ես ինձ շատ կարոտել։ Հələ կամերան պայտենամ, հո կարճ չես հագել։ Նայ, կյանքս նորմալ ա։ Հələ կամերան պայտենամ, հո Citizen-ը կարճ չի հագել։ Ինքը հələ ստեղ չի, ճանապարհին է։ Շատ իրեղի կես գործն է դրա պատճառով չմնա ճանապարհի կեսին։ Դե հիմա ասա տնեմ, ինձ ինչքան ես սիրում։ Ինչքան G-կլասը բենզին ա ծախսում։ Արա, ինձ ես ինչքան ես սիրում։ Լավ, գնացեք գործ արեք, ժամանակ չկա։ Հիշեն, դատիս օրը մոտիկ ա, վկայություն տվողին է հələ չեն գտել։ Էդի աշկիս ոչ էլ Ամերիկայում ա արդեն։ Միակ հույսս դու շուտ գաս հասնես, ունեցվածքս քո անունով անեմ, մինչև տենենք ինչ անում։ Այսօր սաղ այդ նկարները կանեք, կուղարկեք ինձ։ Ազատ։ Ալեք, Ազատ։ Բաս Ալեք, ասում ես Ազատ։ Ով PUBG։ Այսօր տոն է արևի։ Ում տեսնում ես բարևի։ Այսօր տոն է հիրավի։ Կուրախանանք երևի։ Հավաքվել են բարի կամեցողները ու հիմնականում հարսի աշխատողները։ Այստեղ է փեսան ամոթխած ու լարված։ Այսօր տոն է հիրավի։ Իսկ հիմա խոսքը տրվում է քաղաքացիական կեցության ակտերի գրանցման նույն ինքը ՔԿԱԳ-ի թանկագին աշխատակցուհի Տիկին Ալեքի։ Տիկինը քեռի դարը։ Ներեցեք, ուղղակի հիմնականում կանայք են գալիս, դրա համար շփոթեցի։ Իհարկե, պարոն Ալեքի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալություն։ Առաջարկում եմ դիմավորենք մեր նորապսակ զույգին։ Համեցեք։ Ինչի ես դու մեզ ամուսնացնում։ Ագնես ջան, էս Սիլվեստրն ու Ստալոնեն ԶԱԳՍ-ի կնկան ներս չեն թողել։ Ագնես ջան, դու հանգիստ եղ, ես փորձում եմ։ Ես 5 տարի ԶԱԳՍ-ում եմ աշխատել։ Որպես էլեկտրիկ։ Նենց որ ամեն ինչ նորմալ կլինի, ցավոտան։ Պատրաստ եք։ Հարգելի փեսա, հնազանդ ես։ Այո։ Իսկ դու, դուստր իմ ձեռնարկություն, տեր ես։ Այո, տեր եմ։ Եթե այս սրահում կա ինչ-որ մեկը, որ դեմ է այս միությանը, թող գնա գրողի ծոցը։ Թող քոս ընկնի և ունք չունենա, որ իրան քորի։ Թող ասեղի հովին պառկի ու ժամանակ անցկացնի։ Թող կռավատի գլխին տղամարդու շալվար չտեսնի։ Սա ջանը վերքոտ է, այսպես քորա տանջվի, այսպես քորի տանջվի, այսպես քորա տանջվի։ Հաշվում եմ մինչև 3-ը, 1, 2, 3։ Հայտարարում եմ ձեզ կին և ամուսին։ Համբույր։ Չեմ սիրում խոսքեր ես դատարկուսին, Մարկը անակնկալ ունի Ագնեսին։ Oh, PUBG.